Ողջույն, այսօր մենք կուսում ենք իրենք բաֆոր ծրագիրը, եւ ես ձեզ կսովորեցնեմ ինչպես գրանցվել ծրագրում եւ ինչպես ու ինչի համար օգտագործել այն։ Ծրագիրը հիմնականում օգտագործվում է ադմինիստրատորների կողմից որպես պլանավորման, ռազմավարություն մշակելու, ինչպես նաեւ հաղորդագրությունների ստեղծման եւ պահպանման միջոց, եւ իհարկե ապահովում է ավտոմատ տեղադրումներ բոլոր հանրաճանաչ սոցիալական կայքերում։ Ծրագիրն ապահովում ավտոմատ տեղադրումներ Facebook-ում, Twitter-ում, Google-ում, Instagram-ում, ինչպես նաև Pinterest-ում, և թույլ է տալիս նաև տեսնել մեր հրապարակմանը վերաբերող բոլոր կարևոր տվյալները, այսինքն պահպանում ենք ծրագրի միջոցով բաժանորդների հետ կապը։ Հիմա կտեսնենք, թե ինչպես կարելի է գրանցվել ծրագրում։